նվիրում կա, որի արդյունքում ենք մենք ապաշխարել։ Ամեն մարդ ապաշխարում է, Տիրոջը մոտիկանում է Աստծո եւ իր պատճառով։ Գիտեք, ցանկացած բան, ինչ որ Աստված խոսի մարդու հետ եւ մարդու մասնակցությունը դրա մեջ չլինի, չի ստացվի։ Կրկնում եմ։ Դու կարող ես մարգարեական խոսք ստացած լինես, բայց եթե դրա մեջ դու չգտնես քո անելիքը, ես ցավով պիտի տեղեկացնեմ, եթե դու չբացահայտեցիր նաև դրա մեջ քո անելիքը, դու կկորցնես մարգարեության իրականացումը։ Աստված ասեց գնա Երիքովը գրավի, հետո ասեց ինչպես։ Մարդու մասնակցությունը միշտ կա, փոքր, չնչին, բայց կա։ Գիտեք, մարդկա նույնիսկ հավատում է, եթե բաներ դավանի, լնելու է։ Ասեմ, երբ է լինում նույնիսկ խոսքից վերցրած դավանություն, օրինակ, կփրկվես դու եւ քո ընտանիքը, մարդը ասում է կփրկվեմ ես եւ իմ ընտանիքը, կտեսնեք, կփրկվեմ ես եւ իմ ընտանիքը։ Ես կարող եմ անընդհատ դավանել, բայց եթե իմ վարքը չփոխվի, կփրկվեմ ես, բայց ոչ իմ ընտանիքը միգուցե։ Ես իմ մի կերպ մազապուրց կարող եմ փրկվել, բայց ոչ իմ ընտանիքի ինչի համար, որովհետև այո, աղոթքները իմ ընտանիքի համար բարձրանում են, դավանանքը բարձրանում են, բայց ես ընտանիքը տեսնում եմ սխալ օրինակ, եւ թեպետ Աստծո խոսքը կենթանի է եւ զորավոր է, բայց այս մարդը չի փոխվում։ Եթե ես Աստծո խոսքը վերցնեմ, բայց չանեմ իմ մասն ու անելիքը, եթե ես ստանամ մարգարեություն նույնիսկ մի կարևոր խոսք հնչի եւ իմ մասնակցությունը չունենամ դրա մեջ, գիտեք ինչ եմ սա ասում, որտեղ քրիստոնյաները մտածում են այսպես. եթե Աստված ասելա կանի, եթե Աստված ասելա, գիտեք Աստված գրված է, շատ նուրբ բան է, Աստված ասեց Աբրահամին, ասեց որդի կունենաս, այո, բայց շատ զարմանալի է, որ գրված է, որ Աբրահամը գնաց տուն եւ Սարային գիտեցավ, գրված է, որ գնացին իրար հետ եղան։ Ինչի է գրված, այ մրտե ինչ պարտադիր էր այդ պահը նշվեր։ Ուզում էր ցույց տալ, որ Աստված խոսար, բայց մարդու գործը պիտի լիներ։ Ինչ որ մեկը կարող ասեր, ես աղոթելու եմ ու վերջ։ Աստված մարդու մասնաբաժինը շատ տարական բան է ասում, շատ նուրբ բան է ասում, մարդու անելիքը միշտ կա։ Հիմա եկեք նայենք, փրկության հարցում Աստված փրկիչ է, բայց եթե ես իմ մասնակցությունը չունենամ, Աստված ամենակարող է եւ փրկիչ է, բայց ես չեմ փրկվի, որովհետեւ Աստծո կանչը կա, բայց ես էլ իմ անելիքը պիտի ունենամ, Տեր փրկիր ինձ, ես իմ մասնակցությունը պիտի ունենամ, ինչպես ներիր ինձ, ես ընդունում եմ մեղավոր եմ, ես սխալ եմ, ես դավանում եմ, որ դու Տեր ես ու փրկիչ ես, իմ քայլի հիմքի վրա Աստված փրկում է ինձ ելեր։ Հիմա նայենք, այսքան ասեցի, հիմա եկանք մի կետի։ Նվիրում կա, որ մեզ բերում է ապաշխարության, բայց այդ նույն նվիրումը մեզ չի պահի Աստծո մեջ, հիմա ավելին է պահանջվում։ Նվիրում կա, որ ինձ պահում է Տիրոջ ճանապարհների մեջ, բայց այդ նույն նվիրման չափը ինձ չի դարձնի հոգով լցված Տիրոջ ծառասիներ։ Նվիրում կա, որ ինձ կպահի եկեղեցում, Աստծո ճանապարհների մեջ կգնամ, բայց այդ նվիրման չափը չի պահի ինձ, որ ես դառնամ հաղթական քրիստոնյա։ Մեկ ուրիշ ծավալ է պետք, մեկ ուրիշ չափաբաժին է պետ նվիրման, որ ես անցնեմ հոգևոր մի նոր ընթացքի մեջ։ Ամեն, ուզում տենամ, ամեն, որովհետև եթե ես շփոթեմ եւ ասեմ ես այն անգամ այսքան նվիրվեցի եւ ես ապաշխարել եմ, այս նույն չափով ես չեմ դառնա այն ինչ որ Աստված ուզում է, ես պիտի այն ավելացնեմ իմ կյանքի մեջ։ Սա է խնդիրը, որ շատ ժամանակ մարդիկ այն նույն չափով նվիրումով որ ապաշխարել են, հույս ունեն այդ նույն նվիրումով կդառնան հաղթական քրիստոնյա։ Գիտեք, Հիսուսը մեր հետ կարող է լինել, Աստծո խոսքից մենք տեսնում ենք, որ Հիսուսը մարդու հետ է, այո։ Բայց մեկ ուրիշ բան կա։ Հիսուսը Պետրոսը Հիսուսի մոտ էր եւ խեղդվում էր Հիսուսի կողքը։ Հնարավոր է Հիսուսը լինի մարդու կողքին, բայց մարդը խեղդվի։ Հնարավոր է Հիսուսը լինի մարդու նավակի մեջ, բայց այդ նավակը նավակբեկության ենթարկվի, ալիքները լցվեն, վտանգ։ Հիսուսը մեր կողքին է, այո,
բայց մենք պետք է բաներ կա կարճենք իրանից, բաներ կա սովորենք իրանից, որ չլինի թե հանկարծ, որովհետև մեզ հասած Աստված պաշտության մեջ միգուցե մի քանիսի այսպես է, եթե Տերը մեր հետ է վերջ։ Տերը մեր հետ է, բայց որն է մեր անելիքը։ Տեր բացիր մեզ մեր անելիքներն ու հասկացողություն տուր մեզ հասկանալու։